Կորչի Յակոբ Գոգեբաշվիլի սախելովիս, Կորչի Սաշոբաո, բազրոբա մոյց ոբա գոնիստիև ասակոյլ մուկմեդո խասիատիս իկնեպա։ Կամտան իրին նիվտեպի սինբոլուր պասատ գայիկ իդեպա դա շեմուսուլի թանխիտ գորիս է պարկիա Հոցդայեքուս դեկենբերս թորմեծ սահածը Յակոբ Գոգեբաշվիլի սկերշի անող սատացուտ գևարդ կայի մարդեպա Սաշոբաո բազրեպա, այս բազրոբա ուկ է մեսամետ տարդեպա ծիտել ջուարդան էրթատ Մեուպի անդրիաս լոցակուրդխևի� Հաս մոյիցը սախլի այս բազրովա, անու շե ուզլի է գորիս խելա մոգալաք ես, ռոմելից ամզադեպս խելնակ էթ նիվթեպս, ռեծ աոս, ացխոպս, խատ աոս, կարգ աոս, անու նեբիս միար նիվց, ռոմելից գամուգատգեպա Ան նեպիս մեր իրագաց հոմելից ուբրալոտ որի երտնայրի սատամաշով ագուս նազույս խեզը շե ուզիլիա չամոխսնաս մոյիտանոս սիմբոլոր պասեպատ գայիգիդոս, ակմ թավարի մոտ խոնարիրոս սիմբոլոր պասեպատ պիքրովտրոմ շեիզլեմը գայիկ էլոց, ան պիքրովտրոմ ես արշե իզլեմը գայիկ էլոց, խոյլապերի գայիկ էլով միտարով արսմուս ադամեն իրոմելից ռաղացած էձևս, դա շեն թուլ իրոս առայս աչիրում առան, միստույս Հավիս տավատ թանխա շեուզլիատ թյթոնց այգոն ապսոլուտ ուրատ բոլոմ դեր ասած գաղիդի անդա սուրուլիսա մեպ չագդոն շեսաց էր կոչիր ոմելի ծենտրշի դայի դգմևա, ուկ է տրադիցի ամգա չույնարով ձալիան դիդի Ադեմորի մոստրեպա մագրան մեր ուկ է լոգդահունի շեմ դեկրոցը դայից ու ոնլային գակոտիլեպի վեղարախեր խեպտեն է դասրվա սիմիտորը մատ արկոնդա շեզլովլվա չուկյանի տելեպոնևիս շեսկիտույսադա մոգլետ չու